Արձանագրությունը այն պարզ պատճառով, որ երկու օրինակից կազմված արձանագրությամբ բնօրինակում և դրա կապերով կայով անված երկրորդ օրինակում արտաքին բովանդակությունները միմյանցից իրապես տարբերվում են. Տարբերությունը կարևորվում է նրանով, որ սուն գործի համար կարևոր նշանակություն ունեցող, անձի ապրելով օգտակցած վիճակում գտնվելու փաստը ապացուցող միակ փաստաթուղթը աղավաղված է. Եթե անձնագրությունը կազմում է երկու օրինակից կապերով կայով, ապա այս դեպքում անհասկանալի է, թե ինչպես է նույն անձնագրության երկրորդ օրինակի վրա հայտնվում արտաշնչված օդի մեջ ալկոհոլի հոտ նախատեսություն, այլի բժշկական կենտրոնի համազաս երրորդյանի գործողությունները։ Միգուցե ինքը կպարզաբանի, թե ինչպես է ստացվում, որ իր կողմից կազմված երկու օրինակից բաղկացած արձանագրության բնօրինակում առկա գրառումները էապես հակասում են նույն արձանագրության երկրորդ օրինակում առկա գրառումներից։ 2014 թվականին դիմում ներկայացրեցին Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարան, խնդրելով տրամադրել 2013 թվականի 011 Վարդան Պետրոսյանին կառավարողը որպես խափանման միջոց ընտրելու մասին որոշմամբ քննիչի կողմից դատարանին ներկայացված Պետրոսյանի ստատուսյան վիճակի զրույցան արձանագրություն։ 2014 թվականի մայիսի 5-ին Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի աշխատակազմի ղեկավար Ստեփանյանի կողմից ձևավորվել ԿԴՄ-ի Կոտորակ 0-ի Կոտորակ 06 Կոտորակ 13 դատական գործի նյութերին կցված ստատուսյան վիճակի զրույցան արձանագրությունը, որի արտաշնչված օդի հետազոտությունը մասում նույնպես նշված է ալկոմետր արտաշնչված օդի մեջ ալկոհոլի հոտ նախատեսություն։ Գործում առկա Վարդան Պետրոսյանի ստատուսյան վիճակի զրույցան արդեն 3 արձանագրությունների միջև հակասությունները պարզելու գործի լրիվ և բազմատոգմանի կրթությունն ապահովելու նպատակով համաձայն այդ քաղաքական դատարանության օրենսգրի 17/23/6 մասի դատարանը խնդրում է Վարդան Պետրոսյանի ստատուսյան վիճակի զրույցան արձանագրությունների միջև արդյոք հակասությունները պարզելու նպատակով դատարան հրավիրել և որպես ՎԿ-ի արձակումներ նաև բժշկական կենտրոնի բժիշկ Համազաս Գևորգյանին։ Այն հարցերի վերաբերյալ, որ պարոն Բալայանը բարձրացրել էր դատարկումության ժամանակ և այնուհետև ինչպեսվել էր մամուլում, հարց եմ տրվել, խնդրում եմ ասացեք ձեր կողմից 2013 թվականի ժամը 23:10 կատարվել է Վարդան Պետրոսյանի ստատուսյան վիճակի զրույցում, թե ոչ, եթե այո, ինչպես է կատարվել այդ ստուգումը, այսինքն ինչ մեթոդով և ինչ արդյունք եք ստացել։ Պատասխանել է բժիշկը իմ կողմից 2013 թվականի ժամը 23:10-ին անցկացվել է Վարդան Պետրոսյանի ստատուսյան վիճակի զրույցը և դրա վերաբերյալ կազմել է համապատասխան արձանագրություն։ Ստուգումը կատարվել է ալկոմետրի օգտագործմամբ և պարզվել է, որ արտաշնչված օդի մեջ ալկոհոլի պարունակության նշաններ չկան վերջակետ։ Հետազոտման արդյունքներով գրանցվել է սթափ։ Այնուհետև հարց եմ տվել, ձեր կողմից կազմել է իրավական մարմինին հաստատվել է թիվ 13 արձանագրության մեջ թափ բառի առաջին տարի այս առաջին մասնիկի կողքը ևս 1 մասնիկ է տեղադրվել, որը ըստ ուժողի ներկայացուցիչ Ռուբեն Բալյանի ջնջում է որակը։ Խնդրում եմ պարտավանել նշած գրառումը։ Պատասխանը, ստուգման արդյունքները արտացոլվում են ևս նաև բժշկական կենտրոնի խմացության որոշման Մացյանին։ Իդեպ ասեմ, սա կառավարության նույն որոշման նախատեսված հաստատմունքը, որտեղ է հիմնականում արտացոլվում է անձի խմած կամ ոչ խմած ունելու վերևը, որը համարվում է ֆիստ հաշվառման Մացյան, որի մեջ համար 58 էջում գրանցված է Վարդան Պետրոսյան սթափ վիճակը։ Ձեզ եմ ներկայացնում Մացյանի տվյալ էջի կրկօրինակը,
ինչ վերաբերվում է արտանակության մեջ, սթափ բառը առաջին այս տարին, ապա դա ջնջում չէ, այլ սը տարի մասնիկ։ 25-12013-ից 152 հարցմանը ձեր կողմից ներկայացվել է թիվ 113 արձանագրությունը, որում մեթոդի մեջ լրացվել է ճակատների մեջ։ Արտաշնչած օդի մեջ ալկոհոլի ոտ նախադասությունը, ասինքն եթե ես հարցում եմ արտահայտիլական, լրացվել այդ նախադասությունը եւ լրացված վիճակում ինձ արձանագրություն ասել, որն ես ներկայացնեմ եւ առաջացել դատամ եւ ձեզ։ Խոսքը վերաբերում է խափանմիջոց, որն է պան Բալյանը պանջել է ձեր ներկայացումը։ Խնդրում եմ ողնաբարել նաև այդ նախադասությունը։ Բժիշկը պատասխանել է. Յուրաքանչյուր արձանագրությունը կազմում է երկու օրինակից՝ սովորական պատճենավոր թղթով, կոպիրովկա, այս կարտոֆտովկա։ La sobriété de Vartan Petrosian. J'ai bien compris l'acharnement de l'accusation et des parties civiles à vouloir que Vartan Petrosian ait pu. Na shadla hastanuma radrakan kogmi et chamarutyunne staputs'e Vartan Petrosian staputs'an karkavijak veraveryan. Parce que si ça n'est pas le cas comme le prouve le dossier tout s'écroule. Parce qu'un niveau et patakter apatutsumen da amenakart chen apatutsum da amenak kartes te avelun. La lecture et l'étude de ce dossier démontrent que Vartan Petrosian ne le veut ou non n'avait pas pu. Artanagutyunerits yerevum e vor Vartan Petrosian chi khmats chi yegal, asinkh stap vichakum e yerevan. Prolonger ce débat. Sharunakel as zruitsa. C'est à un moment donné refuser de voir cette vérité judiciaire. Artanagume nerjel ait chpatutyun e inchvor arten avatkhaze khantan. Et décider que ces débats à l'audience infiniment seront polis. Ainsi que dans le chanel, comme vous l'avez dit, le jour est très calme, le chanel est très calme. Je me suis dit que le chanel est très calme. Alors, on pourra parler d'une rayure sur une lettre ou d'un témoin qui ne sert à rien à faire citer, mais le seul but, c'est toujours de jeter la suspicion sur l'état de sobriété de Vartan Petrosian qui pourtant ne fait aucun doute. Այն ամենայնիվ ակորդի հոտ այսպիսի ֆրազներ ընդեղ լինեն,
այն ամենի սա մի նպատակում եւ ընդհանրապես կասկածն է թե արդեն Պետրոսյանի սթափության վրա որը փաստ է ես աշխատեցի թարգմանել ինչ որ չափով արդյունքը դարձավ բացի բացի համակոմանի սկզբնական հետո բայց երբ որը անդրադառնում են սա գիտեք երբ նախաքննությունը դեռ գնում էր այսպեսի զարմանալի մի արտահայտություն եղա ես դեռս մեղադրում էի մի ուժով հարավությունը գերազանցել հետո քաղաքացի բալյանի ֆեյսբուքյան էջերում ընդդեմ այսպեսի բան եղած երբ Վարդան Պետրոսյանին դուրս են հանել նա ակնհայտորեն ինչ-որ բան ու սպառած բալի ընդհանրեն նարդի խաղում երևի ֆլոսբում չէր տալիս չէ չէ սա դարձիկ է դեպքի անդրադարձել է դիրով է մի թաթեք դեպքի անդրադարձել մի փորձ է ներկայացնել որովհետև դու դիմա Ես ցավում եմ որ այս բանը չեմ կարող դիմել Հակոբյան ընտանիքին, ես այն օրենքին դիմելու եմ եւ ես դրա իրավունքն ունեմ դիտել եւ այս բանը ես բավարարում եմ նրանով եւ բավարարում եմ դրան նրանով իմ փաստաբանը։ Լավ, ճակատագրում։ Որպես մեծար համանուն նաեւ շտական կենտրոնի համալսարանի ղեկավարը։ Գասելով կողմերի քաղաքական մասիլելով իր առաջությունները եւ ներդրական ներդրումը հաստատելը ղեկավարը Վարդան Հանրապետյանը դրական դատավարության մասին 23 102 եւ 312 գործելով դատանը որոշեց միջտորությունը բավարարել եւ հրավիրել որպես ֆրկադատարան հարցակննել համազաս Գևորգյան նաեւ շուկական կենտրոնի բժիշկ համազաս Գևորգյան առանց մեր գործիքանությունը եւ եթե այլ միջոցներ չկան, ապա դատարանը ասում է ապացուցելի հետագողման համարվել։ À la dernière audience où j'étais présente, la dernière fois où j'étais là, je n'ai pas pu intervenir. Dans l'application de l'article 85 du Code pénal arménien. C'était votre décision. Je souhaite intervenir aujourd'hui. Vartan Petrosyan vous a dit en ma présence. Au tout début de cette procédure, il ne pensait pas avoir recours à un avocat. Que cet avocat soit arménien ou français. Parce que Vartan Petrosyan, dans sa naïveté, il m'a entendu, a cru comme beaucoup d'autres que quand on est innocent, on n'a pas besoin d'avocat. Et puis il a découvert la machine judiciaire ce qu'elle pouvait englober. Ce que il a découvert que les rumeurs pouvaient devenir des contre-vérités. Պաշտպանության այս պայմաններում կազմակերպել անգետական այդ պաշտպանության կետացիքը
Monsieur le Président, vous n'avez pas voulu. Vous n'avez pas voulu citer. Vous avez décidé que le tribunal devait faire citer une interprète, pas de problème, mais qu'il cite une interprète qui puisse traduire ce que j'ai dit. Parce que là, c'est une atteinte au droit de la défense. Je ne peux pas revenir à chaque fois si c'est pour finalement ne pas pouvoir plaider. Nu uitați să dați like, să lăsați un comentariu și să distribuiți acest material video pe alte rețele sociale.
Je veux poursuivre si cela est possible en toute légalité. Très bien, très bien. Je veux continuer. Si cela est possible, en respectant la loi. Si la loi vous autorise maintenant à adjoindre une autre interprète à cette interprète, je poursuis. Si par contre, ce que je dis n'est pas compris, mal compris, ou très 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 partiellement traduit, non, je ne suis pas. Mais je répète que je me suis tue la première fois, je me suis tue se taire. La première fois. Et que je n'ai pas objecté, que je n'ai fait aucune objection. Je ne peux que regretter aujourd'hui que cela se passe comme ça. Monsieur le Président, je continue donc. Aux côtés d'une interprète qui vous a informé, de son impossibilité de traduire correctement ce que je vais dire. Il n'y a pas de problème. Et c'est la vérité. C'est la vérité. Il a des difficultés à traduire ce que je vais dire. Des difficultés que tu as. Même ça, n'y arrive pas. Որ եվրոպական կոնվենցիան, հա, գերական նշանակությունն ունի, մեր քրեական դատավարությունը ինքնին հակասում է եվրոպական կոնվենցիային, եւ այն պայմաններում, որ որոշում է կայացվել իրան կանոնավորելու, դա եվրոպական կոնվենցիային համաուշ չի, ինքը գտնում է, որ 5-րդ հոդվածի խախտում կա։ Նա դրա մասին է խոսում, որ եվրոպական կոնվենցիա եւ նախադեպային որոշումը համարագրված այն պայմանները, որ մարդուն կարելի է կանոնակի տակ պահել։ Եվ այդ պայմանները ձեռքում պահպանված չի։ Հարցնել ցանկացած ուսանողի կարելի է մասնագետին հարցակնել որպես վկաթե, չէ՞։ Անձը, որը կատարում է ստուգում եւ տալիս է այս թափության վերաբերյալ եզրակացություն, դա մասնագետ է, թե վկայ է համարվում, եւ դատավարական ընթացակարգերը դատարանի ցանկացած որոշում դուրս է դատավարական օրենքից, այստեղ ինքը իր նախաձեռնությամ պետք է հեռացնել թարգմանին, այդ թարգման ներգրավելու, ինքը սա սխալ ասում, դեպարտամենտին դիմելու եւ թարգման հրավիրելու ընթացակարգ չկա, մեր թարգմանին ինքը կարար հրավիրված, մեր կոմիտեի թարգմանին կարար ինքը հրավիրել որպես իր նախաձեռնության թարգման եւ ներգրավել արհեստական խոչընդոտներ։ Տպավորությունը նենց է, անկեղծ եմ ասում, որ ոնց որ նախապես դուժող կողմը իմանա, թե դատանի որոշումը կայացնելու, իմ մոտ անտես տպավորություն չէ կարող բալվանը նման միջնորդություն անել, որտեղ տրամաբանությունից դուրս է, որ անձին չեն մեղադրում խմացան վերաբերյալ, մեղադրանքի ծավալների մեջ չկա, եւ բալվանը տես միջնորդություն անում, որը կտրուկը մերժվել դատանի կողմից, դե դատանը բավարարեց, դա դուրս կասկածի տեղ է տեսնում։